Բարև, բարև, հայր ջան, բարի գալուստ Gaming Time Alik. Սկսում ենք նոր խաղալիքում My Gaming Club ու ինչ ենք ստեղ անելու մենք շորտ. Ունենք այս գարաժը, որը կամպուտրանոց է իրականում, որը Gaming Club-ը, Club-ը, այսինքն փոքր ժամանակ ոնց որ ասում ենք կամպուտրանոց է ախպեր ջան. Այս sense պրոստը հələ մի հատ կոմպ ունենք, անկապ տենց թույլ շատ սեղան ու այս sense շուրտված լավ տեղ չի ընդհանրապես, նորա դեռ չի աշխատում, պետքա դզենք փչենք ժողովուրդ, մարդիկ գան, այս գարաժ, այս game zone ասենք, sense game zone, մեր կամպուտրանոց ախպեր ջան, փող աշխատենք, խաղ խաղ անբանան են, տենց իրենց գործեր անեն ինտերնետում, փող աշխատենք ու հզորացնենք կոմպը, կանքանդենք, նայեք ժողովուրդ, կարանք այս sense Քանդենք Սնյաց Վզյաց աղբեր ջան Ստեմ իտեղ դնենք Քանդենք չաստրել լրիվ օզույա բանա ռամա վիդեոկարտա մատերինսկա պլատայա ամեն ինչ ժողովուրդ փոխենք պրոցեսորը բանը հզորացնենք ավելի շատ փող կգա որովհետև ավելի լավ խաղալիք խաղան մարդիկ ավելի թանկ կլինի հետո շատացնենք Կոմպեր ժողովուրդ ջան, տես գալիս են մարդիկ, բայց դեռ չի աշխատում։ Խանութ կա, բան կա, կարանք գնանք կոմպի մասեր առնենք եւ այլն եւ այլն։ Մի խոսքով ժողովուրդ, նոր բիզնեսը աշխատացնում ենք այս կամպուտրանոցը, Gaming Club, Game Zone, sense ասած։ Բաժանորդագրվում ենք գալիքին ժողովուրդ, հավանում ենք վիդեոն, տարածում ենք ու ձեր ակտիվությունից է կախված Այս խաղի շարունակություն լինել չլինելու հարցը, եկեք միանգամից սկսենք sense դասավորը ժողովուրդ ջան, այստեղ մի հատ այսպես թեքում ենք, պետք է ստե դնենք, այստեղ դնենք, լավ, մեկը այնի չենք բացում, այսպես սիրուն ակուրատի դնենք ստե ժողովուրդ, բանյատնը, բանյատնը ախպեր ջան, վերցնում ենք սա, ուրեմն դնում ենք այստեղ, մի քիչ որ հետ դնենք լավ կլինի այսենց ժողովուրդ ջան մի հատ այս բանը փակենք ասի ոնց ենք փակում մնաք պրոբլեմ չլինի էլի վստավից օպա սյո ժողովուրդ դրեցինք էսի նայեք ստե տալիս է ճիշկա կոմպը խիա կոմպը x տալիս պետք է միացնենք նոր երևի բան կլինի վերցնում ենք մոնիտորը ժողովուրդ այստեղ sense դզում ենք Դնում ենք այստեղ պատի մեջ չէ, չէ՞ արա։ Վերցնում ենք կլավիատուրան, սա հինա ժողովուրդ, որովհետև դե ժողովուրդ ջան, որտեղից պետքա նորը լիներ։ Այդքան փող չկա, որ ասենք միանգամից լավը լինի ու շատ լինի, պետքա փող աշխատենք ու կամաց զարգացնենք մեր բիզնեսը։ Ինչ մնաց, մնաց այ սա ժողովուրդ, սա դնում ենք այ այստեղ միտեղ։ Ասենք այս sense, էս էլ եղավ, էլ ինչ ունենք, էլ ինչ մնաց ավելի ճիշտ, մնաց նաուշրիկ, նաուշրիկ որտեղից բերեմ, արա այս ինչ արեցի, վայ հորս սարև, մի րոպե ժողովուրդ, ինչ-որ մի բան սխալ եղավ, նաուշրիկ մենք որտեղից դնենք, Վայ ես քո արա Ախպեր նաուշիկա ցույց տալի Ստեղ ինչ որ ուրիշ բան ունենք Չէ Կարո կախած լինի ստե էս ինչա Չէ ժողովուրդ Էս ինչա Էս էլ չստել չկա Բայց խիչի միանում, ժողովուրդ, ի՞նչ նաուշնիկ, եղբայր։ Լավ, եկեք մի հատ էլ դասավորենք, դնենք։ Այստեղ։ Արա կարող այսի պտի գետին դնենք։ Բայց հետ ի՞նչ կապ ունի ընդհանրապես։ Այսպես թողնա տեղը, ժողովուրդ։ Եսա մի հատ նաուշիկի պահը հələ դնանք ի՞նչ ասում։ Սրանք նորից տեղը դնենք Արա բայց ի՞նչ նաուշիկ այ ախպեր Տոկեր մոկեր կարողա պետքա մի Ա Միացավ Չջոգի Չէր միանում Կարո ժամանակ էր պետք որ միանար Թույլա երևի հələ կոմպը ուշա միանում Հնարավոր է ժողովուրդ Այս մի հատ
վերցնում ենք, դնում ենք այստեղ, շորդ, հլը, կարանք օգտագործենք, իսպոլզվեց, կաշտա մուլթիպլերնա իգրա վ Steam դաժնա բեց նա ձելլեմ ակաունտը, ինաչը կլենտը նի սմոգուտ նիխ իգրեց, տակշը կլենտը սամի վբրայած սիբի ակաունտ, Steam-իս ուշեստվուշը, զավիսիմստի ատ դաստուպնեղ վնյոմ իգր, որա Steam-ի ակաունտ պտիլնի ամեն բանի համար, էս բաները չեն աշխատում, հելավ, որա հա եկավ նստեց, ինչ անում, հիմա փողա գալու՞մ ես, որ դե գրում, նավիկի, ուրեմն նավիկի մեջ պակասացելի ստատիստիկա, արա ինչ 52 կիլո, այ ախպեր դրանք մեզ պետ չի, բան, ոնց հասկանանք, ասենք, հլեկեք ես դզենք մի հատ, եկեք դնենք այստեղ, այսենց, ժողովուրդ ջան, դեր դատարկա, հիմա ասենք ես ինչ անում, հլնայ որ ցուշի տալի ինչ անում, եսի մաքրելու համար, ահա, ժողովուրդը գալիս են, ժողովուրդը գալիս են, ախպեր ջան, հիմա մեզ, ասենք, փողը ոնց է գալու, լավ, հլը գնանք ժողովուրդ տենանք ինչ կարելի է, ինչ էր կա, եսի մեր ավտոնա, այս պրիցեպը չգիրեմ ինչ է, եսի ոնց որ մեր ավտոնա, բացում ենք, ակումլյատորը հանած է, հա երևի, ոնց ենք բացում, ասենք խիեր հանած, որ փակվիր, որոստե ուրիշ բան էլ լումա հանել, չէ, բայց լավ ավտո է, չէ ժողովուրդ, ասեք, որ լավն է, արա մտնում էլ աստե ոնց որ, ավտոներ կան ընդհանրապես քշվում են, բագաժնիկը, տենանք ինչ ունենք բագաժ, արա բան ունենք, ախպեր, լավ էս պետ չի, օֆ, բան, արա լեզվիս ցեինա մտքիցս թռել այս որ դնում են ավտոյի տակը բարձրացնում, այ ախպեր, արա ոնց կարա ես այդ դրաունը մոռանայի, ոբշեմ, ոնց ենք քշում, էր, լուսերնա, ծավիստի, ու ոնց ենք քշում, ախպեր լավ անջատվի, ես չհասկացա այս իլլումը քշել թե չէ ընդհանրապես, երևի չի իլլում, փակվի լավ ժողովուրդ հլը գնանք, մեր այս կողքի գարաժը երևի որ փոքր է լինի, դե արդեն կարանք առնենք այս տարածքը. Էս ինչ ասթե, ժողովուրդ դզեց արա ավտոյի բանով է սարքած, բագաժնիկն է, լուսերով բանով, էսի կարանք առնենք այստեղ բան ասեց, խանութը առնենք տանենք, ինչ առնենք կամ ինչքան փող, արա նայեք ինչ կայֆոտ դզեց, անից օրա կոմպի սեղանները լես ինչ լավն է, զուգարան, էս կարանք առնենք տանենք զուգարանը, չէ, մեր դիվան կարելի է տան ժողովուրդ, որ մարդիկ գան նստեն սպասեն, եղբայր, ասենք մի քիչ այս էժանո շտանենք էլի, էսի նա կասու, դավայ, ապլացից, նեդաստատեշնը ձենեք, բայց որ դեղ է գրվում, ինչքան փող ունենք, հլեկեք մատ նաստորկեքում նայենք, պիսայ վրաշայց պրավիկը ուպրավլայց մաշինը, հա, կարում ենք շենք, պրիվյասկա ռեժիմ պրիստով վրաշայց, ա, ժողովուրդ հիմա, որ դե է գրվում մեր փողերը չի գրվում, հա, լավ, եսի ուբրայց դու, արա մտնում այ եղբեր, ես ինչքանը, 720 ավելի թանգ, 189, այս 189 է կեք տանենք ժողովուրդ, այսի տանենք, եթե դիտքան փող ունենանք, օպա, 400 դոլար ունենք, մնաց 211, սյո, կարակ տանենք, ձերով ենք տանում արա, մտնեց ժողովուրդ, 400 ունենք, մնաց 211, նա ինչքան մարդա գալի, այ ախպեր, ու ասենք տեղ չկա, մի կոմպա, ուր դնենք ստե, այստե դնենք, թո մարդիկ գան նստեն սպասեն ժողովուրդ, ոսկի գաս սենց, ոնց են նստում, չգիտեմ, մենք չենք, արա այս փողը ոնց պահեմ, եղբայր, թե էսի պտի վեշտի մնա, արա ստեղ էլ ուտելիք ա պետ լեսնել էդ, ոնց տստենք, օպա, աբրիս, աթորը քաշեց, նստեց, հել ավելի, խիել արա, արա, հա, փողը ստեղ են դնում, ժողովուրդ, դզեց, 225 դարավ փողերը,
Ըստի աղբերս։ Լավը չէ խաբում, դնում են ըտը գնում։ Գիշերն էլ է աշխատում, ժողովուրդ էսի ոնց կարանք բանանենք, այս ինչ հալը մտնենք տենանք։ Տուն չունենք, ոնց կարանք բապշե կնենք, որ լուսանա։ Չգիտեմ, երևի տենց բաներ չէ իլ լմստե։ Հլե որ պարս չի։ Ժողովուրդ նայք կոմպերի մա, արա, տերմին ալբան բա, հլե նայք կարանք մացենիսկի պլատա ուզու, արնենք տանենք հզորացնենք, եսի քանի եկա։ Վլյուր, դեդեր, չորս, աղբեր, վիզոկարտաներին ա մեզ հետաքրքրում հիմա։ Նաուշիկ տանենք այ աղբեր, էժանանոց, 25 դոլարանոց, կասու, դրանից պետ չունենք, որա նվիդյայի բաներից ա, վիզոկարտաներից, 10-50 տիայի, 10-50, 20-80, այս վաղթով հլը ավելի հզոր չի եղե, պրացեսրները, աջորկա, բան մանիտոր, քուլերները չենք ուզում, մի բան էլ կարելի տանել, գիտեք չէ, էն ինչ տանենք, ասում գիտեք չէ, ոնց որ բանը, լսպաս մի բան է տանենք, էս ինչեր նա, հա, հաշտետները, չէ լավ, հաշտետեր պետ չէ, կեք էլ մի հատ նահուշիկով բավարարվենք, էսի մուծենք, սյո ժողովուրդ, վերցնենք, մի հատ տանենք տնենք, նահուշնիկը, բայց չենք կարում, հա, քնենք, հելնենք, բա ոնց է սախրանից լինում, ինքը իրան, երևի, թե մենք պտի, արես ինչքան մարդ է գալիս, այ աղբեր, հարա սպասում էլ են, նայեք, ժողովր սպասում էլ են նստած դիվանին, լավ էր, որ դիվանը դրեցինք, հես գալի սպասում են, ոնց, բայց ուտելիքը ոնց բերենք լսնենք, ուր պտի գնանք, ես ելեկեք կշենք ժողովուրդ, եկեք ավտով գնանք, ոսկի նստենք, փակ ենք աղբեր ջան, համել փորձենք ավտոն տենանք, ես միացնենք, սյո գնացինք ժողովուրդ, ավտով ենք ում դզեց, ավտոն երոր դեմք չունի, հա, ժողովուրդ խանութ ա մեզ պետք, այ այ խանութ ա ոնց որ, ուտելիք տանենք դստենք են բանի մեջ, հասկանում եք, հաստատ խանութ ա, հլը մետ իշտենք տենանք, լուսը վարում ա ժողովուրդ, բայց այս ուղակի լուսը վարում, բա կարտա բան չունենք ստե, չէ, արա սրան ոնց պահենք այ աղբեր, էսի փակ վիլը, մետ միաս խոդը տանք ու գնանք ժողովուրդ, արա լուսերը վարի, վարած էչ, լավ չի լուսանում, ժողովուրդ մեծ խանութ ա պետ, որ են ապարատի մեջ ուտելիք բան լսնենք, խաղ ծրա, սնիկերսա բանը, այս ինչ ա, հելեքեք ֆռանք վաբշը գնանք այս կողմերը, այս ինչ երաշտություն աղբեր, մոտակայքից, ես չեմ հասկանում, օփ հելթ ֆուդ սթոր, կարող ա ուղղակի փակ են այս ժամի չեն աշխատում, հնարավոր ա ժողովուրդ, հնարավոր ա ուղղակի այս ժամի չեն աշխատում, լավ եկեք հետ գնանք, ռուշտիկ է ունի արա, չխփես, չխփես, մետ հետ գնանք, ընդե բան կարան, դե մտնենք, ուղղակի հետաքրքիր է ստեք ինչ կա, բայց երևի գիշերը փակ են ուղղակի, հետո կբաց որտով, ես լուսերը որ վառում ա, պետք ա որ աշխատի, կանք մեր տեղը կանգնենք ժողովուրդ ջան, սյո, ես անջատենք, լուսերը անջատենք, սենց անենք, մեջից իջնենք աղբերս, այստեղ ես ինչ էլ է մտնենք ստե, ոնց որ բաց է, թե չէ արա, չէ ժողովուրդ, լավ, բայց ուտելիքը ոնց ենք լստում, ժողովուրդ եթե գիտեք, գրեք կոմենտներում, որ այս սերիան եթե չհասկանամ ոնց են լստում, չգտնեմ ձևը, գոնե հաջորդ սերիայի համար ձևը իմանամ, լես ինչ հերթա, նստես նայում են արալ դեմքերը, փող, նստես նայում են, կարելի է հզորացնել կոմպը, աղբեր,
Քեզ ո՞նց ենք լստում։ Ատքրից։ Վզած ինչ վզած է եղբր, զաքրից դու լավ։ Ահա, հաջորդը նստեց, սրա փողերնը վերցենք։ Նստեց հելա, վարա։ Ժորդ, ոնց որ լուսա... Ա, չէ, էլը, չի լուսանում։ Որ դեք կնենք վապշե, հնարավոր ատենց բան։ Լավ, հլը գնենք ժորդ, ուտելիք ման... բան, ուտելիքի խանութ ման գնք։ Արաստե բան չկա, իզուր եմ սենց գնում։ Ա, էնա, երևի, բայց պակա հիմա։ Ստե ինչ կա, ստե ինչ որ մի բան, էն ինչ հավա ապշ է, այդ, չէ, open from 7-ից, հա, էլի պակա, ժորդ, նայք, 7-ից միջև քանիստա, գրաշ չի միջև քանիստա, ապշեմ չի երևում, 7-ին ա բացվում, ուրեմ են ուտելիքների խանութեն նրա 7-ին բացվում առավոտ, ստե ուտել էլ ա լինում, այ աղբեր, էտա ամեն ինչը ոնց արվում, Հելու խարը կնոպքյով սխմեմ, տենամ ինչ է անում վապշ է։ Ես ինչ արեց։ Արա պիպի է անում, արա ստելա պիպի անում։ Դզեց։ Արա հերրախոս ունենք ժողովուրդ։ Ստե ինչ կա ասենք, կարանք զանգենք, չէ, համար նամակ չէ։ Իբայ։ Ստեի թանգով խանութից չարնենք թանգով։ Կացեգորի սախրանենո դզեց, արա։ Մոյ կլուբ, Goldbergs կլուբ, Վիգնեց կամպյուտր, ատլուչեց տարիվ մի ժամ։ Արա ստեից ենք կարավամ, ժորդ, ժամը 7 դոլար, ութ եմ դնում ոպշմ։ Չէ թանգա, եսե կիճակեք ժամը դնենք 8 դոլար Այսենց, լավ 9 դոլար դնենք ժամը, ադզիվի, ադզիվներ աղպջան 3-6 ապրես, նու իգրին և վսյո ես ապրիձիլոնը, տակ շտորի շայց վամ, խազից ու դելին ետ, ես կլուբի նամնոգը լուջ չէ կրուչ է, նոստես սվայա ատմասվերը, դա, կոմպերը, սենց ենք անում ժողովուրդ, կարտա, որա կարտա էլ կա էլի, աղպր ջան, հես, խանութը, Ուտելիքի խանութ կաստես, թե բուրգերնոց, զապրավկա, պոշտաստեից ենք գնալու ստանանք, որ զակաստանք, դզեց, ժողովուրդ, կարտայլ ունենք, զամետքի, կաշելոք, վոտո, վատագրավի եստ, նետու, կամերը, կարմենք տկարենք, հա? Դզեց, լավ, հետ ենք գնում, սյո, ոնց ենք հետ գնում, սյո, էլ չենք ուզում նկարենք, ժողովուրդ, ուրեմն, բան ենք անում հիմա, 9 դոլարի չասում ենք ուտ ոպշմ, մետ գնում ենք ուտելիքի խանութ, այստե, պետքավոր բաց լինի, մենք ուղակի տեղը չգիտեինք, ու ավտովեր կգնանք հենց, եսի կաշելոքն է բացում, եսի կարտան, սյո, գնացինք ժողորդ, լավր, լավր խարը կնոպիքի սխմեցի, հասկացանք ձևը, իմացանք, դուրը պակմ ենք աղպերս, գնում ենք խանութ, եթե ճիշտ հասկացաս, թե իծ ծախ պետք ա, արա, արա, մի խպի եղ պայր, ծախ պտի անենք, սենց ուգիլ գնանք, ու այստեղ ինչ-որ մի տեղ է ժողորդ ես առանքները, վերջերքում, արա, որ այսի չեր է անում, հետև կծում ա, Այստե մոտակայքում պտիլնի ժողովուրջան։ Հանջատում ենք, էսել ենք հանջատում, ակումլյատրը չնստի, դուրը բացում ենք, իշտում ենք, դուրը պակում ենք, բացում ենք հերրախոսը, բացում ենք կարտան։ Մենք հիմա, արա շատ է կանք, շատ է կանք եղպայր, այստե, լավ լեկեք, ոտով, չէ, ոտով պետ չի, ոտով պետ չի ժողորջան, էս սենց, հետ ենք գնում, ռուշտիկով կամանց,
Ai ես իմացա որտեղ է, այստեղ է. Կարանք հենց դե բաց ենք, հա? Ճիշտ ենք եկել ժողովուրդ, այստեղ է. Մտնում ենք ստեղ. Բայց բաց կլինի, հա, ախպեր, բաց է ոնց որ, դզես ժողովուրդ. Լավ, ստեղ իջնում ենք ժողովուրդ ջան. Անջատում ենք, լուսերը անջատում ենք. Սա ուտելիք ենք բան ենք առնում, տենց տանենք, լստենք այն բանի մեջ ժողովուրդ, ինչ ենք առնում. Սպրայտ 1 2 3 1 դոլարը լավ 4 5 6 6 հատ սպրայտ սնիկերս ախպեր մի 6 հատ սնիկերս 1 դոլարը սնիկերսնա թե շատ առանք թո սնիկերս լավ էս ի՞նչ է չգիտեմ էս դոշերակը ի՞նչ են անելու էս չգիտեմ էս ի՞նչ է եղբայր պիվա է ոնց որ 3 դոլար սրանցից էլ ենք վերցնում մի քիչ Արա այս անանասի բանը ինչներին է պետք, էդ դիջի տեղավորվի, էսի չէ, բան, բնական հուտ վերցենք ժողովուրդ ջան, սի ապարատի մեջ պտի դնենք, կաթը պետք չի, աղբերս, էլ ինչ կա ստեղ, բայց դզեց ժողովուրդ, իրոք, այս ենց ինչ-որ կանֆետ մանֆետներ վերցենք պաշկով, ժողովուրդ ջան, ստեղ ինչ կա, դատարկություն, դատարկություն, կարանք մտնենք ստեղ վերցենք, հոպար, հրողբեր, Ա, սրանք չի լում վերցնել, մեկ է սրանցից ալլում, լավ, դա ես երևի հետո կստանան էլի ուրիշ բաներ, եկեք ասենք, ես շամը ինչ է, երկու հատ իրեք հատ վերցենք, փորձենք, սրանից է փորձենք, եղա բացեն ու տեն, աղբեր ջան առնեմ, ինչ պրոբլեմա որ, աղբերս, հլա որ այսքանը հերիք հա, ա, այսքանը մեր վերցածն է, մի հատ մուծենք, 140 դոլար մնաց ժողովուրդ, վզյած, այսի չէ, տենց չէ, օբշի վզյած ժողովուրդ, լստում ենք ես ավտոյի բագաժնիկը, ու տանում, աղբեր ջան, սյո ժողովուրդ ջան, բագաժնիկը փակում ենք, տանում ենք ես այն բանը լստենք, դզեց, շատ լավ աղբեր, Ատոց ավելի շատ փող կգա, հասկանում եք ժողովուրդ։ Հաստե ասենք բանից, որ մտ խաղան, հələ որ որովհետև վերջանա։ Կոմպը այդքան հզոր չի, մի հատա։ Դրա համար էս ուտելիքից բանից ավելի շատ փող պետքա որ գա։ Հաստեք, օպա, այսենց դրիֆտով մտնում ենք, տակը չգցենք մենակ, դնաս տակը ընկնում են։ Դժվար։ Այստե ժողովուրդը մտ, այսենց ակուրատնի, սենց ենք անում։ Իշտում ենք, սա պակում ենք եղբայր, բացում ենք սա, որա շուրայք է, ուրեմն, վսյած, եսի պակենք հետո կգանք դրանց հետևից, են թապվացների հետևից, ինչ ենք անում ժողովուրդ, մարդ չկա, հա, մի հատ ես տնում ենք ստե, ես փողը վերցում ենք, Ահա, սենց ենք անում ժողովուրդ, տեսի բացում ենք, աղբեր ջան, վերցնում ենք սա, չէ, էսի չէ այ աղբեր, այսենց վերցնում ենք լիքը, այլ տեղ չկա, ու շավ ոնց շարենք ստե, ա, սենց շարում ենք ժողովուրդ, դզեց, էսի դնենք այստե, Արե դի չտեղավորվավ, հա, արե ինչ վատա, բա այսի ոս տեղավորենք, ասենք, ստե, չէ, տեղավորվավ, վերցնում ենք, ժողովուրդ ջան, այսենց դնում ենք ստե, մյուսը, դնում ենք ներքևը, Բայց հետիք աշխատի էտ ապարատի մեջ չգիտեմ, պտի որ աշխատի էլի, եթե սարքել են, ուրեմը այսենց ժողովուրդ ջան, էսի այստե, էս էլ չկա վերցրացա, սել է դույշի, գնում ենք հիմա ավտոյի մեջի բաները աղբեր, ինչ-որ մնացել էր, էս դնենք բագաժնիկը, նրանք բերենք, շատ է թափվը ժողովուրդ, նենց որ էսի սենց ենք անում, Սրանք վերցնում ենք, դնենք մեջը, որ երկու անգամ չգանք
Արա, հա, այսի մեկ կերանք, չէ, մենք չենք ուզում ուտենք, ինչքան, լավ, մի հատ կերանք, հերիք էր, էլ չենք ուտում, էլ չենք ուտում, ժողովուրդ, դնում ենք ստե, տանում ենք, դնենք ապարատի մեջ, աղբեր ճան, արա, բայց ախորժակը ստվեց, ես այս նկարեմ պրստեմ մետ, իչնեմ խանութ, ժողովուրդ, սենց համով բաներ բերեմ, ուտեմ, ուրեմն, սա վերցնում ենք, դնում ենք սրա հետ, սա, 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 դնում ենք այստեղ, սա դնում ենք ստեղ, սա, դնում ենք ստեղ, սա, դնում ենք ստեղ, սենց ենք անում սնիկերշները, սնիկերշների հետ աղբերես, Սյո, եսի պակում ենք եղպայրիմ, կարանք վապշե հիմ, ոնց ենք միաստում, ինքը միացավ, թե, թե ինչ-որ զաբրայց ձենգի, ա, 4 դոլար, դզեր 4 դոլար կարուժ է, իսպոլզվեց, Սյո, ժողորդ, կարա, սպրոսիս ծենի, ռեժիմ ադմինիստրատրը, ծենա, աղպեր, նալի չի, սոկ, սինտալ, չգիտեմ, 4 դոլար ենք դնում, վերնուցա, Պիվը, պիվան աղբերս 7 դոլար ենք դնում, կարող է բանա, սնիկերսը 4 ենք դնում, մարմելատ վիոն թո 4 մնա, նապիտը կսպրայտ թո 3 մնա, շամը թո 11 կլնի, Սյոժը ուրջան, դզեց գները դրացա, եսի տանում ենք, ծերեք արդեն, Սյոժը ուրջան, եսի դնում ենք մի հատ, ես ավտոյի բագաժնիկի մեջ, Սյո, բագաժնիկը փակում ենք, ժողովուրդ, են էբայից, որ զակած ենք տալի պոշտակա, երի պոշտայց ենք գնում ստանակ, ես ժողորդ խիչի գալիս, առավոտ շուտը դրամար, ոքեի, աղբերես, քարտի վրա հալևոր փող չունենք, մի քիչ փող աշխատենք, նոր հաջորդ սերիամ կբերենք կոմպը կհզորացնենք, էստի համեցեք, էստի համեցեք, ես խիչ են համենում, այ աղբեր, համեցի, Gaming Club, Կամպուտրանոց աղբեր ջան, Գյամբը դրշիկ, բան ասենք, խաղ, Steam, բան աղբեր, GTA 5 աղբերս, GTA, Grand Theft Auto, չեն գալիս ուսյո, կարող ա սիրում բան բերենք դնենք ինչ-որ ուրիշ տենց, այս ինչերա, որ այս ինչերա այ աղբեր, չէ թանգ են է ժողորդ, Այդքան փող չունենք հիմա, սաղ ծախսեցինք, 160-ը մնաց է, գնա դե մտի, օպա, մեկը գնաց, ես էլ ա գնում, տղեք ջան, բանը, ապարատը լցրել եմ, կարակ օգտվեք, աղբերներ, դրանք վերցում ա, տակ ընգնում ա, դզեց, ես բան կանֆետներից վերցրեց, ֆիոյի ա ինչ ա, դավայ, դու ինչ ես վերցում, պիվա ա վերցի, ապրիս, դավայ, դե գնա, մի հատ էլ ա վերցում, մի հատ է բնական սոկ, Մի հատ էլ ա վերցում, ժողորդ ես ինչ աշխատել ենք աշխատում, արա, եսի խի ընգավ, վերցեց եկավ նստեց թե կոմպի դեմը, նստեց հելա, վարա, մետո օգտվես, հիմա տնակ ինչքան փող կաստե, 26 դու ժողորդ ասում էի, չէ, ես ապարատ ավելի շատ ա փող բերելու, քան թե կոմպը, հլը ոչ, նստեց հելա, դուրը չեկավ, Եստի համեցեք, եսի սախրանից է լումա ինք իրան, կակ սախրանից է տու իգրու, մետելը բացում ենք հերրախոսը, նայում ենք կարտեզի վրա տունկա, թե չէ, ասենք որ գնանք սախրանից անենք, չկա ժողորդ, ես մի քանի բաննա, լավ, ստե սախրանից անելու տեղ չկա, վոտո ունենք այս, մեր նկարասնեսի հեջ, ստե ուրիշտ բան չկա աղբեր ջան, ինք իրան երևի սախրանից ալինում, ինչ ստեից բան առավ, Բանարար աղբեր ջան, չէ պուստը, այս զույքեր եք նույն շորով եկել էի կարա, որ չճանաչենք վապշե, չտարբերինք, մտեք ժողորդ, սարը պիվա, սարը բան, սպրայտ, սնիկերս, մտեք աղբերներ ջան, ժողովուրդ, լավ, եկեք այսօր այս քանով ավարտենք առաջին սերիան, ուրեմն բացել ենք, արդեն աշխատում ենք, դիվան ենք առել, կոմպն ենք դասավորել, նաուշիկ ենք առել, Ես ապարատի մեջ ուտելիքն ու խմելիքն ենք բերել լցրել ու ես սրանից հիմա ավելի շատ փող ա գալիս թան կոմպից ավտո ունենք ժողովուրդ մի խոսքով լիքը բաներ սովորեցինք արդեն առաջին սերիայում
Ու արդեն փող ենք աշխատում, ժողովուրդ ջան։ Դե ինչ, մենք խաղում ենք My Gaming Club խաղը, ցենց Game Zone ենք բացել, կամպուտրանոց կամ ինտերնետ կաֆե, ինչ որ ցենց մի բան, ոնց ուզում եք ասեք, կապ չունի։ Հլնակ հերթա։ Դե ինչ, ժողովուրդ ջան, բաժանորդագրվենք ալիքին, հավանենք վիդեոն, տարածենք, կոմեկտաբանություններում գրենք խորհուրդներ, օգնենք ինձ, որ այս խաղը ավելի հեշտ ու լավ անցնենք։ Ակտիվ լինենք մի խոսքով, որ խաղը ունենա շարունակություն Gaming Time ալիքում։ Դե ինչ ժողովուրդ ջան, լավ մնացեք, կհանդիպենք հաջորդ վիդեոյում։